Շնորհակալ եմ, տիկին Պալյան։ Ափսոս ֆորմատով նախատեսված չի, որ կառավարությունը կամ վարչապետը կարող է պատգամավորի հարցին պատասխանել, ասենք օրինակ YouTube-ի լինքով։ Այսինքն ես հիմա ասում եք, ասում են Վարդան Ղուկասյանը ձերբակալվել է իմ մտքերի պատճառով։ Իմ մտքերի Վարդան Ղուկասյան ձերբակալվել է իր մտքերի եւ գործողությունների պատճառով։ Իմ միտքը ինչ կապ ունի այդտեղ։ Իմ միտքը կարա օգտագործվի իմ դեմ։ Իմ միտքը ոնց կարա օգտագործվի ինչ որ մեկի դեմ։ Այսինքն, բանեմ, ես մի ժամանակ ինձ պաշտոնապես մեղադրում էին հոգեխանգարմունք առաջացնելու մեջ, հիմա էլ բանա, կարող է տենց բան վարկած առաջանա, որ ես բանից, էս ամբիոնից բան եմ անում, հոգեխանգարում եմ, որ մարդիկ գնան բան անեն, կաշառք վերցնեն։ Ինչ մեկնաբանում, այսինքն հիմա YouTube-ի լինք կարամ տամ, ուրիշ բան չեմ կարող անեմ։